ոչինչ կանխորոշված չէ։ Ապրիլի 2-ի ազգային ժողովի ընտրություններում բոլոր տեղամասերում ընտրողները հանձնելու են մատնահետք ու գրանցվելու են հատուկ սարքերով։ Իսկ ընտրողների ստորագրված ցուցակները կհրապարակվեն։ Արդյունքում երկրից բացակայող կամ այլ անձանց փոխարեն քվեարկելը, ինչպես նաև լցոնում անելը, դարձել է շատ դժվար եւ հեշտ բացահայտելի։ Ավելին, Հանրապետության 2000 տեղամասերում լինելու են 1500 տեսախցիկներ, հազարավոր ազնիվ վստահված անձինք ու լրագրողներ, ինչպես նաև հանրության կողմից հարգված հասարակական կազմակերպությունների ավելի քան 3500 լավ պատրաստված դիտորդներ։ Ձեր ձայնը պաշտպանելու համար Հայաստան են գալու նաև հարյուրավոր միջազգային դիտորդներ և Սփյուռքի հայեր։ Այս ընտրությունների արդյունքները կանխորոշված չեն։ Տեղամասերում զանգվածային խախտումները և քվեարկության արդյունքները կեղծելը դարձել է գրեթե անհնար։ Այս անգամ ամեն ինչ կախված է ձեզանից։ Ամեն ինչ կանխորոշում է ձեր քվեն։ 5 տարի Հայաստանում կիշխի այն ուժը, որին որ դուք կտաք ձեր ձայնը։ Հետևապես, քվեարկեք այն կուսակցությանը կամ դաշինքին, որի հաղթանակով որ կուրախանաք։